Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն ստացվել էին օպերատիվ տեղեկություններ այն մասին, որ Երևանի Պուշկինի փողոցի բնակարաններից մեկում մի խումբ անձանց կողմից իրականացվում է հեռավար կերպով այլ երկրի ներքին շուկայում բեռնապոխադրումների կազմակերպման գործունեություն առանց պետական գրանցման։ Նշված տվյալները իրացնելու համար պետք է տեղեկատվության և օպերատիվ հետախուզության վարչության թիվ 11 Երևանի բաժնի աշխատակիցները ձեռնարկել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Տվյալ բնակարանում ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու հանգամանքները պարզաբանելու նպատակով։ Միջոցառումների շրջանակում հետազոտվել է ապօրինի ձեռնարկատիրության հասցեն։ Պարզվել է, որ նշված բնակարանը բաղկացած է 3 սենյակից և 50 քառակուսի մետր մակերեսով սենյակում առկա են եղել համապատասխան սեղաններ, աթոռներ, 20 համակարգչային կոմպլեկտ, 40 մոնիտորով, հեռախոսներ, որոնցից մի մասը հետազոտման պահին փաստացի շահագործվել են աշխատակիցների կողմից։ Կատարված աշխատանքների արդյունքում պարզեցինք, որ նշված հասցեն գտնվող բնակարանում իրականացվում էր հեռավար բեռնապոխադրումների իրականացում, ինչպես նաև բնակարանում գտնվող գործնության իրականացման համար նախատեսված համակարգիչները և հեռախոսները միացված էին Ռոստելեկոմ ցանցին և գտնվում էին աշխատանքային վիճակում։ Աշխատակիցներից մի քանիսը փորձել են համակարգիչները դուրս բերել բնակարանից, սակայն օբերլիազորների կողմից այն կանխվել է և անմիջապես իրականացվել է դեպքի վայրի պահպանում։ Ապօրինի ձեռնարկատիրական գործունեության իրականացման փաստով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 281 հոդվածի հանցակազմի հատկանիշներով կոմիտեի քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության ու քնչական վարչությունների աշխատակիցների կողմից խուզակվել և արգրավել են գործի հանգամանքների համար կարևոր նշանակություն ունեցող ապացույցները, այդ թվում նաև բոլոր համակարգիչները։ Ներկայումս իրականացվում է նախաքնություն։ Շարունակվում է նաև հետաքնությունը ապօրինի գործունեության կազմակերպիչների ամբողջ շրջանակը պարզելու, ինչպես նաև պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու նպատակով։ ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին, մասնավորապես հեռավար կերպով բեռնապոխադրումների կազմակերպման գործունեությունը իրականացնողներին, միջնորդական ծառայությունների կազմակերպիչներին հորդորում է զերծ մնալ ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու մտադրությունից և միաժամանակ նախազգուշացնում, որ հարկեր չվճարելու դիտավորությամբ նման գործունեություն կազմակերպելու դեպքում կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին։